պարը դա հիմնականում ամենապահպանված եւ ամենատարածված պարից մեկն է, որը պարվում է մինչեւ այսօր։ Քոչարի պարը 2017 թվականին դեկտեմբերի 6-ին ընդունել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակույթի ցանկերի մեջ։ Քոչարի պարի շարժումները նմանեցնում են խոյի պաշտամունքի հետ։ Ես պարի եմ հաճախել 6 տարեկանից մինչև այսօր։ Պարուսուցը Վերոնիկա Համբարյանն է, եւ նրա շնորհիվ մենք կարողացանք սովորել պարը, ինչ բան է պարը, իմանալ տարբեր պարի մասին, եւ մենք պարում ենք ոչ միայն քոչարի, պարում ենք տարբեր տեսակի պարեր ազգային եւ ժողովրդական։ Մեր խումբը ստեղծվել է 2017 թվականին հոկտեմբեր ամսից։ Խումբը ղեկավարում է Վերոնիկա Համբարյանը, ֆինանսավորումը ԱԽՍՀ-ի հոգևոր տեսության կողմից Հայր Հակոբի գլխավորությամբ։ Այս խումբը ստեղծվել է 2 տարի առաջ, հոկտեմբերին, բայց սրանից առաջ մենք ունեցել ենք ԱԽՍՀ-ում բարային խումբ։ Եթե ցանկություն լինի, մենք մեծ ուրախությամբ, որովհետև տեղեր է լինում, որ մենք նաև վրացականներ ենք, բայց մենք վրացերին էին խումբը գիտի բարել, խնդիր չկա դրա մեջ։ Եվ բարով կարելի ասել, աղոթքն է կարելի բարով արդահայտվել, բարի մեջ ամեն ինչ կարելի է, ամեն ինչ, որ ինչն ու կա սիրո մեջ, ինձ համար նաև մեծ պատիվ է, որ ծարան եմ ինձ ընդավայրում, և փորձում եմ եկեղեցու հետ նաև պահել մեր բարային խումբը, և Փառք Աստծո այսօր առավել ևս մենք բազմաթիվ արդեն հրավեր ունեցել ենք, գնացել ենք երկրից դուրս, և նաև բարել ենք Վրաստանի մեջ, և նորից պատրաստվում ենք հաջորդ տարի տարբեր երկրներ հրավերներով ներկայանալ։ Արդեն ինչ 2 տարի է այս պարի խմբում եմ, և կարելի ասել, որ այս պարը ինձ համար դարել է կյանքի ապրելաձև։ Առանց պարի արդեն ոչ միայն ես, այլև բոլոր խմբի անդամները չեն կարող իրենց կյանքը պատկերացնել։ Հայկական պարի երաժշտությունը չի ստեղծվել կոնկրետ մի մարդու կողմից, այն ստեղծվել է հայ ժողովրդի կողմից շատ հնուց եկած երաժշտություններին, հայկական երաժշտություններին։ Եվ հիմա ինչ երգի և ինչ երաժշտության տակ, որ մենք ենք պարում, դրանք արդեն հին երաժշտության վերամշակված ձևերն են։ Իհարկե, մեր հայկական պարը, հատկապես մեր վրաստանյաց տարածաշրջանում, շատ է օգնում մեր ժողովրդին պահպանել այս հայ մշակույթը։ Եվ հատկապես հիմա մեր քաղաքում շատերը չեն կարող հասկանալ այս պարի իմաստը, բայց մենք փորձում ենք ամեն ինչ անել, որպեսզի հայ մշակույթը պահպանվի։ Դեռ հուսով ենք Աստված տա կարողանանք մեր մշակույթը ներկայացնել նաև այլ երկրներում։